Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է, ներկայացնում ենք օրվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները։ Հանրապետությունում շարունակվում է ձմեռային զորակոչը։ Հայոց բանակի շարքերը այս օրերին համալրվում են նոր զորակոչիկներով։ Տղաները հայրենիքի հանդեպ պարտքը կատարելու բարձր գիտակցությամբ են մեկնում բանակ։ Հայոց բանակում ծառայության առաջին օրվա մեկնարկը տրված է։ Հանրապետությունում այս օրերին ձմեռային զորակոչ է ընթանում։ Զինկոմիսարիատներում տղաները վերջին հրահանգներն են ստանում, կրկին բուժ զննում անցնում և արդեն պատրաստ են անցնել պարտականությունների կատարմանը։ Ուրախ տրամադրությամբ հայրենիքի հանդեպ պարտքը կատարելու պատրաստակամությամբ ու մարտական բարձր ոգով են նորակոչիկները համալրում հայոց բանակի շարքերը։ Ասում են, 2020 թվականի պատերազմից հետո ավելի են կարևորում հայրենի հողը պաշտպանելու սուրբ գործը։ Միշտ պատրաստ եմ հաստատ, ինձ էլ պարտավորել եմ հաստատ, որ ծառայ եմ, հայրենիքս պաշտպանելու համար էլ, որ խաղաղ էլ չենի էլի լավ կկատարենք, բայց ամենակարևորը խաղաղությունը։ Պետք է մեր հայրենիք պարտքը տանք գանք մեր ասեք ծնողներին։ Տղաներին բանակ ճանապարելու եկած հարազատները հուզմունքը խեղտելով վերջին խորհուրդներն են տալիս. «Մաղթում անփորձանք ծառայություն, աշխարհին էլ խաղաղություն»։ Համոզված եմ, որ ինքը կտարի աչքի դրած բոլոր զինվորական պարտականությունները և ուրախանանք բոլոր մեր երիտասարդներով։ Կանաչ ճանապարհ։ Ամեն տեսակի խորհուրդներ տվել ենք, 10 տարի Ռուսաստանի դաշնություն է եղել, հետավեր դարձել, որ ծառայի հայկական բանակում։ Կենտրոնական հավաքակայանում վիճակահանության միջոցով կորոշվեն տղաների զինծառայության հասցեները։ Ակնհայտ էր մի բան, նորակոչիկները հարազատներին հրաժեշտ տվեցին իրենց կյանքի կարևորագույն առաքելությունը կատարելու բարձր գիտակցումով։ Այսօր ազգային ժողովի լիագումար նիստին քաղաքացիական պայմանագրի կողմից մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում առաջադրված Քրիստինե Գրիգորյանի թեկնածության քննարկման հարցներ։ Քննարկումը անցավ թեժ մթնոլորտում։ Հայաստան խմբակցության падգամավորները հիշեցրին, որ մարդու իրավունքների ներկայիս պաշտպան Արման Թաթոյանը այն կերպարն է, որը կարող է պաշտշաչ և անաչար կերպով գնահատական տալ և միաժամանակ գտնվել պետության կողքին։ Ազգային ժողովն այսօր շարունակում է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ընտրության հարցի քննարկումը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության առաջադրած թեկնածուն Քրիստինե Գրիգորյանը շատ հայտնի և սիրված գործիչ է։ Այս պնդումը իշխանական պատգամավորներին է, ընդդիմադիրներն էլ հակառակն են պնդում, չգիտեն էլ, թե ով է Գրիգորյանը։ Իշխանական պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը նեղսրտել էր ընդդիմադիր պատգամավոր Արթուր Ղազինյանի այն մտքից, որ MIP թեկնածուն չի վայելում հարգանք ու հեղինակություն հանրության շրջանում և երբեք չի կարող հասնել այն նշաձողին, որն այսօր սահմանված է։ Հակոբյանն էլ հակադարձել է, ասելով, թե հենց Ղազինյանն է ամենաբարձր նշաձող ունեցող մերժվածը։ Պարոն Ղազինյանը նոր օգտագործեց հետևյալ միտքը MIP թեկնածուի մասին խոսելիս, նշեց, որ նա չունի հարգանք և հեղինակություն հանրույթի մոտ և չի կարող երբեք հասնել այն պլանկային, որ այսօր սահմանված է։ Ուրեմ հարգանքից ու հեղինակությունից խոսում է մի մարդ, ով 15 անգամ մերժվել է որևէ պաշտոնի համար։ Ինչև է խորհրդանական քննարկումները չսահմանափակվեցին միայն Քրիստինե Գրիգորյանի հայտնի ու անհայտ, հարգված ու չհարգված լինելու մասին ելույթներով։ Պատգամավորները ևս մեկ անգամ առիթն օգտագործեցին միմյանց անցյալն ու ներկան հիշեցնելու համար։ Հարգելի գործընկերներ, մեր ընդդիմության ներկայացուցիչները մեզ այստեղ ժողովրդավարության դասեր են տալիս։ Այդ դասերի կարիքը մենք ամենևին չունենք։ Ես ևս ձեր թույլտվությամբ Տիկին Գրիգորյան ըստ էության ձեր անձին պաշտոնին վերաբերվող հարցերի չանդրադառնամ, այլ անդրադառնամ մի շարք երևույթների, որոնք որ եղել են Հայաստանում։ Այնուհետև իշխանական ազգընտիրները շարունակեցին գովեստի շռայլ խոսքեր հնչեցնել իրենց թեկնածուի հասցեին, իսկ ընդդիմադիրներն էլ խաչաձև հարցերի միջոցով փորձեցին պարզել Քրիստինե Գրիգորյանի անաչառության ու սկզբունքայնության մասին պատկերացումները։ Ստացվել է այնպես, որ դուք այսօր հավակնում եք մի պաշտոնի, որը գործող մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի արդյունքում ստացել է բավական մեծ
եւ ներքին եւ միջազգային հանրային ճանաչում, հարգանք, լեգիտիմություն։ Մարդու իրավունքների պաշտպանը, գործող մարդու իրավունքների պաշտպանը վերջին 1.5 տարվա ընթացքում հանդես է եկել բազմաթիվ հայտարարություններով, նշելով բազմաթիվ խախտումներ այս իշխանությունների կողմից։ Խնդրում եմ հաստատեք, որ դուք ընտրվելու պարագայում հետամուտ եք լինելու մարդու իրավունքների պաշտպանի կողմից վերջին 1.5 տարվա ընթացքում ծավալած գործունեությանը, ապահովելու եք շարունակականությունը կառույցի և ապա հանդես եք գալու որպես ամբողջ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, ներկայացնելով գնահատականներ մարդու իրավունքների խախտումների մասին օբյեկտիվ, անաչառ, առանց որևէ կողմնակալության։ Հայաստան խմբակցությունից էլ Աննա Գրիգորյանը խնդրեց ՄԻՊ թեկնածուին հստակորեն պատասխանել, Հայաստանում կան քաղբանտարկյալներ, թե ոչ, ինչպես նաև գնահատական տալ իշխանության այն ներկայացուցիչներին, որոնք կարծում են, թե մեր երկրում կան ճանապարհներ ու տարածքներ, որ չեն պատկանում Հայաստանին։ Եվրոպայի խորհրդի մոնիտորինգային հանձնաժողովը մոնիտորինգ է իրականացնում Հայաստանում, ինչպես նաև անդամ պետություններում, և արձանագրել է, որ մեր երկրում քաղբանտարկյալներ չկան, այս արձանագրման հետ ես համաձայն եմ։ Ես իսկապես մեծ ցավով պետք է արձանագրեմ, որ դուք որևէ հարցին հստակ պատասխան չեք հնչեցնում, ինչ թույլ է տալիս կարծելու, որ դուք ցավալիորեն, բայց դառնալու եք քաղաքացիական պայմանագիր կուսակցության մարդու իրավունքների պաշտպան և ոչ թե Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան։ Պատգամավորը տարակուսում է, հայրենիքի նկատմամբ իր ու իշխող ուժի ներկայացուցիչների պատկերացումները բացարձակապես տարբեր են, մասնավորապես Վաղարշակ Հակոբյանի պատկերացումները։ Ես ունեցել եմ Արցախ հայրենիք, որտեղ գնացել եմ անխոչնդոտ։ Հիմա Արցախ հասնելու համար ես բազմաթիվ անգամներ ստիպված եմ լինում կանգնել, ցույց տալ ով եմ և նոր առաջանալ։ Սյունիք գնալուս ես ստիպված եմ այլ ճանապարհով անցնել։ Եկեք սրա մասին խոսեք, թե չէ ինչը տեղի ունեցել նախկինում, բոլորս գիտենք, տեղյակ ենք։ Դուք եկեք ես խնդիրների մասին խոսեք։ Եվ ըստ էության ինձ ոչ զգացողություն կա, որ հայրենիքի մասին ձեր պատկերացումներն էլ ըստ էության շատ ուրիշ են, համենայն դեպս շատ տարբերվող են իմ ունեցած պատկերացումներից։ Չիրազը գեղեցիկ բանաստեղծություններ, որն է բաբոմ մեր հայրենիք, հիմա հարց ունեմ, կներեք ձեր անունը կկրճատեմ հանգի համար, որն է Վաղո քո հայրենիք։ Ինչ վերաբերում է գործող մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին, ապա նա իրոք այնպիսի բարձր նշաձող է սահմանել, որ հաջորդներին շատ դժվար է լինելու։ Ընդդիմադիր պատգամավոր Արամ Վարդևանյանի գնահատականն է։ Խոսքն առավել հիմնավոր դարձնելու համար Վարդևանյանը վկայակոչում է նաև ՄԻՊ Արման Թաթոյանին տրված միջազգային հանրության և կառույցների ամենաբարձր գնահատականը։ Լավրով Բլինքեն հանդիպման հիմնական թեման Ուկրաինայի հարցն էր, 1.5 ժամ տևած Ժնևյան հանդիպանը կողմերը շոշափել են նաև անվտանգության երաշխիքների վերաբերյալ Մոսկվայի առաջարկները և վստահության մակարդակի վերականգնման ուղղված քայլերը։ Զրույցի ընթացքում կողմերը մնացին իրենց կարծիքին, սակայն երկխոսության մեկնարկը կարելի է համարել լարվածության թուլացման երկկողմանի փորձ։ Ժնևում Լավրով Բլինքեն հանդիպման հիմնական թեման անվտանգության երաշխիքների վերաբերյալ Մոսկվայի առաջարկներն ու Ուկրաինայում տիրող իրավիճակն էր։ Ըստ Հևան Պողոսյանի, բանակցությունների սկիզբը կարող է ինչպես լարվածության թուլացման սկիզբ դնել, այնպես էլ բարձրացնել նոր աստիճանի։ Մեկ հանդիպումով որևէ բան չի որոշվելու, խոսալ իրավիճակի թուլացման մասին դեռ շատ վաղ է, ես նույնիսկ միգուցե իմաստ էլ չկա։ Իսկ բանակցային բումբովանդակության իմաստով պետք է ասել, որ մինչև գրավոր պատասխանը չստանան կամ գրավոր պատասխանի հիման վրա արձագանքները չկան, որը մի տեղաշարժ չի լինելու և հակառակը կողմերը գնալու են դեռ արձակատումը սրացնելու։ Թեև զրույցի ընթացքում կողմերը մնացին իրենց կարծիքին, սակայն կարելի է երկխոսության մեկնարկը համարել լարվածության թուլացման նշան։ Խելացի նահանջելը աշխարհաքաղաքականության մեջ հաջողություն է, ասում է քաղաքագետ Արթուր Ղազարյանը։ Լարվածության թուլացման առումով հետ քայլ կատարում է Միացյալ Նահանգները, որն առանց Եվրոպայի չի կարող որոշել միջազգային նշանակության կարևոր հարց։ Միացյալ Նահանգները քաջ գիտակցում է, որ
Չարժե Դոնբասի համար գնալ արճակատման Ռուսաստանի հետ, ավելին, այս երկու գերտերությունը պատերազմեն ուղակի, որովհետև սա ոչ միայն իրենց է վնաս, սա նաև աշխարհին է վնաս, Միացյալ Նահանգները հետ քայլ է կատարում, որովհետև աշխարհակահաղթական պրոցեսներում նա նաև դիտակցում է, որ Չինաստանի դեմ պետք է, այսպես ասած, պատնեշ կառուցեն եւ այստեղ նաև Ռուսաստանի օգնությունն է պետք։ Հայաստանը գտնվում է ռազմաքաղաքական միջամբարում, որը հակադրվում է արևմուտքին։ Մասշտաբ բախման դեպքում Հայաստանը պետք է հայանպաստ քաղաքականություն դրսևորի, կարողանա ամեն պահի ճիշտ գնահատել իրավիճակը։ Արձակատումը միայն տեղի հետևանքները չի վերել։ Եվ Իրանի հետ կապված խնդիրներ կան, եւ Չինաստանի, եւ ընդհանրապես աշխարհում տեղի ունեցող աշխարհակաղակական փոփոխությունները ամեն ինչով ազդում են նաեւ Հայաստանի վրա եւ Արցախի խնդրի վրա։ Միջև հայազգը չդառնա միասնական մենք բռունցք, մենք ունենալու ենք խնդիրներ։ Իսկ ամենը շատ լավ գիտեմ, որ այս ժողովրդությամբ առաքվածությունը հասել է գործադրական կետին եւ բնականաբար փորձել են իրենց խնդիրներն ու շահերը տանել առաջ, ինչպես հետևանք։ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության միջև վստահության բացակայությունը բերում է բանակցությունների ոչ լիարժեք իրականացմանը։ Մոտ ժամանակները Սարդուր Ղազարյանը բացառում է Ուկրաինայի հետ Ռուսաստանի ռազմական բախումը։ Բանակցություններից հետո Միացյալ Նահանգները մտավ անորոշության շրջան։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը իր անելիքը հստակ գիտի, իր ազդեցության գոտիները պահելու խնդիր գիտի եւ դրա վարձ օրինակը վերջերս Ղազախստանում ՀԱՊԿ-ի արագ արձագանքման մեխանիզմներ։ Այսքանով հանդերձ արևմուտքը իր հետքայլն է կատարում։ Իհարկե նաև Թուրքիայի գործոնը կա, նա Թուրքիայի միջոցով շարունակում է որոշակի հարցեր կամ լարվածություն պահել, բայց ամեն դեպքում ռազմական բախման չի գնա, արևմուտքը թույլ չի տա, որպեսզի ռազմական բախման գնա Ուկրաինայի հարցում Ռուսաստանը։ Հանդիպումից մեկ շաբաթ անց Ամերիկայի Միացյալ Նահանգները կպատասխանի Մոսկվայի առաջարկներին։ Անկախ բանակցությունների հետագա ընթացքից Ուկրաինայի ու Ռուսաստանի միջև հնարավոր պատերազմը համաշխարային անվտանգության հարց կդառնա։ Դա գիտակցում են թե Ռուսաստանը, թե Արևմուտքը։ Ռուս-ուկրաինական պատերազմը հիբրիդայինից կարող է վերածվել արյունահեղ պատերազմի։ Գրեթե 8 տարի տևած քողարկված պատերազմի հիմնական մասնակիցները Ռուսաստանը եւ Ուկրաինան մեղադրում են մեկը մյուսին։ Այս ամենի ֆոնին Դոնեցկի ինքնահռչակ հանրապետությունից տեղեկացնում են, որ Ուկրաինայի զինված ուժերը պատրաստվում են ռազմական գործողության։ Ռուս-ուկրաինական պատերազմը թևակոխել է թերևս ամենալարված փուլ։ Գրեթե 8 տարի տևող առավելապես քողարկված բնույթի այս պատերազմը հնարավոր է բացահայտու առավել արյունալի դառնա։ Ռուսաստանն ու Ուկրաինան մեղադրում են մեկը մյուսին դիվերսանտների ռազմական գործողությունների սատրանքների համար։ Ռուսաստանը մեղադրում է նաև Արևմուտքին։ Ռուս-ուկրաինական լարվածության հարցը Միացյալ Նահանգների արտաքին օրակարգում կրկին հայտնվել է վերին հորիզոնականներում։ Սպիտակ տունը հայտարարել է, որ Ջո Բայդենը ազգային անվտանգության խորհրդի անդամների հետ հանդիպմանը քննարկել է ռուս-ուկրաինական սահմանային իրավիճակը, ավելին հենց դա է եղել անվտանգության խորհրդի առանցքային հարցը։ Անվտանգության խորհրդից առաջ էլ Կիևի օդանավակայանում վայրեջք է կատարել Միացյալ Նահանգների կառավարության ռազմական ինքնաթիռը, տեղ հասցնելով ռազմական օգնության առաջին մասը։ Մասամբ գաղտնազերծված բեռը կշռել է գրեթե 90 տոննա, որի մեջ եղել է նաև տարատեսակ զինամթերք։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը Ուկրաինայում ամերիկյան դեսպանատան աշխատակիցների ընտանիքներին կարգադրել է լքել երկիրը, նույնը կարգադրել է նաև դիվանագիտական առաքելության անձնակազմի մի մասին։ Զուգահեռաբար էլ Միացյալ Նահանգների իշխանությունները հորդորել են իրենց քաղաքացիներին չմեկնել Ուկրաինա ռուսական ռազմական գործողությունների սպառնալիքի աճի պատճառով։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը նաև Մեծ Բրիտանիայի ուշադրության կիզակետում է։ Ի տարբերություն ամերիկացիների, բրիտանացիները հայտարարությունների մեջ զուսպ են, ավելին Լոնդոնից ապա էսկալացիայի կոչ են արել ու հորդորել խնդիրը լուծել բացառապես դիվանագիտական ճանապարհով։ Զուգահեռաբար էլ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ տեղեկություն ունի, ըստ որի Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է Ուկրաինայում իշխանության բերել Մոսկվային լոյալ անձանց։ Բրիտանիայի այդ հայտարարությունը պաշտոնական Մոսկվան որակել է ապատեղեկատվություն և սադրիչ գործողություն։ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարության կողմից տարածված ապատեղեկությունը ևս մեկ վկայություն է, որ հենց ՆԱՏՕ-ի երկրները անգլոսաքսերի գլխավորությամբ
զբաղվում են Ուկրաինայի շուրջ լարվածության էսկալացիայով։ Միացյալ Նահանգների պետքարտուղ առնել, որը նախորդին Ժնևում բանակցություններ էր վարել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ, խրախուսել է ՆԱՏՕ-ի անդամ Մերձբալթյան երկրներին պաշտպանական զենքեր փոխանցել Ուկրաինային։ Նա դա անվանել է անհրաժեշտ պայման, որ Ուկրաինան կարողանա իրեն պաշտպանել Ռուսաստանի չհրարված և անպատասխանատու ագրեսիայից։ Բալթյան երկրների պաշտպանության նախարարներն էլ հույս են հայտնել, որ Ուկրաինան ստիպված չի լինի այդ ռազմական օգնությունը կիրառելու ավելի վաղ Մեծ Բրիտանիան Ուկրաինայի բանակիներ փոխանցել հակատանկային հրթիռային համալիրներ։ Արդեն առավոտյան Նյու Յորք Թայմսը գրել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը դիտարկում է ՆԱՏՕ-ի անդամ Բալթյան երկրներում ու Արևելյան Եվրոպայում ամերիկյան մինչև 5000 զինվոր, ռազմանավեր և օդուշ տեղակայելու հարցը։ Պարբերականի հաղորդմամբ այդ ուժերը կարող են տասնապատվել, եթե իրավիճակն առավել սրվի։ Արևմուտքի հայտարարություններին ու գործողություններին ի պատասխան էլ Ռուսաստանը նախազգուշացնում է, որ չի հանդուրժի, եթե Կիևը և արևմտյան երկրները սադրանքի դիմեն Դոնբասում և հարձակվեն այնտեղ բնակվող ռուսաստանցիների վրա։ Ռուսաստանը բազմիցս հերքել է իր հասցեին Ուկրաինայի և արևմուտքի մեղադրանքները, հայտարարելով, որ ոչ մեկի վրա էլ չի պատրաստվում հարձակվել։ Ռուսաստանի ագրեսիայի մասին հայտարարություններն էլ ըստ պաշտոնական Մոսկվայի պատրվակ են Ռուսաստանի սահմանների մոտ ՆԱՏՕ-ի ռազմական տեխնիկան տեղակայելու համար։ Դոնեցկի ինքնահռչակ հանրապետությունից էլ հայտարարել են, որ Ուկրաինայի զինված ուժերը պատրաստվում են ռազմական գործողության։ Միջազգային լուրեր։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը թույլատրել է Կիևում ամերիկյան դեսպանատան աշխատակիցների ընտանիքների անդամներին հեռանալ Ուկրաինայից։ Այդ երկրում գտնվող Միացյալ Նահանգների բոլոր քաղաքացիները պետք է լքեն երկիրը, քանի որ վտանգ կա, որ Ռուսաստանը կարող է ռազմական գործողություններ սկսել Ուկրաինայի դեմ։ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության գերատեսչությունը որոշել է կրճատել Կիևում գտնվող ամերիկյան դեսպանատան աշխատակիցների թիվը, հետ կանչելով ոչ կենսական գործառույթների իրականացնողներին։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը դիտարկում է ՆԱՏՕ-ի անդամ Բալթյան երկրներում ու Արևելյան Եվրոպայում ամերիկյան մինչև 5000 զինվոր, ռազմանավեր և օդուշ տեղակայելու տարբերակը։ Այդ ուժերը կարող են տասնապատվել, եթե զարգացումները վատթարանան։ Բելարուսի ներկայիս ղեկավարությունը երբեք թույլ չի տա, որ երկիրն օկուպացվի, հայտարարել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, հաստատելով 2022 թվականին սահմանային ծառայության կողմից պետական սահմանի պաշտպանության մասին որոշումը։ Իռլանդիայի արտգործնախարարության ղեկավար Սայմոն Բոուվենը հայտարարել է, որ հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանին ծանուցել է այն մասին, որ Ռուսաստանի զինվորականների վարժանքներն իռլանդական ափերի մոտ չեն ողջունվում։ Ռուսաստանի և Սիրիայի ռազմական օդաչուներն առաջին համատեղ օդային պարեկությունն են անցկացրել Սիրիայի Արաբական Հանրապետության տարածքի նկատմամբ։ Սպորտային լուրեր։ Ավարտվեց շախմատի Հայաստանի տղամարդկանց առաջնությունը, չեմպիոնի կոչումը նվաճեց Մանուել Պետրոսյանը, որը 11 հնարավորից վաստակեց 8 միավոր, չկրելով ոչ մի պարտություն, 7 ու կեսական միավոր վաստակեցին Հայկ Մարտիրոսյանը և Շան Սարգսյանը։ Լրացուցիչ գործակիցներով երկրորդ տեղ զբաղեցրեց Մարտիրոսյանը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ կանանց չեմպիոնի կոչումը նվաճեց Մարիամ Մկրտչյանը։ Սպորտային մյուս լուրերը տեսաշարով։ Չորս 2 հաշվով հյուրերի օգտին ավարտված Էմպոլի Ռոմա խաղում Հենրիխ Մխիթարյանը կրկին աչքի ընկավ գոլային փոխանցումով, իսկ Միլանը և Յուվենտուսը դաշտից հեռացան առանց գոլի։ Իսպանիայում Ատլետիկոն առաջին կեսից հետո Վալենսիային պարտվում էր 2-0 հաշվով, սակայն երկրորդ կեսում մեծ ջանքերի գնով նախ կրճատեց հաշիվը, ապա ավելացված ժամանակում խփեց ևս 2 գոլ և հաղթեց 3-2 հաշվով։
Reale Elchei dem Khagum partutyunits phrkvets avelatsvats zhamanakum havasaretsnelov hashivë 2-2, isk Barcelonan artagna khagum 1 golov hagtets Alavesin. Yeganaki masin. Հունվարի 25-ին առավոտյան ժամերին 26-ի կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է ձյուն և մարախուղ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 25-ի գիշերը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին, Զանգեզուր TV-ի եթերում կհանդիպենք։We'll be right back.